Ես տուն եմ գնում, ինչ բերեմ հետս։ Ուրեմն բեր հաց, պարտադիր սև, կաթ, պարտադիր թարմ, միս, պարտադիր դիետիկ, ձու, պարտադիր տեղական և սև բրինձ, պարտադիր մարանիկ։ Սիրում եմ քեզ, բա դու։ Պարտադիր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադող, Գրգին եթերում է Քարիծ Փափուկ հեռուստանախագիծը։ Այսօր միասին կպատրաստենք ոլորով սմպգով հյուս և չիմիչուրիով ստեյք, գնացինք։ Յուրաքանչյուր խոհարար ունի համեղ գերագրատեսակների պատրաստման իր գաղտնիկը, սակայն կա մեկ համընդհանուր չափանիշ, որը բոլոր պատրաստվող գերագրատեսակների ընդիր համի գրավականն է։ Դա փաղաթիչների բարձր որակն է։ Մարանիկ ընկերությունը սիրով ապահովում է այս կարևոր պայմանը՝ իր սպառողներին ներգայանալով միայն հադնդիր և բարձրագարկ արդատրանքով։ Լինելով Հայաստանյան փաթեթավորված ծավալեղենի շուկայի առաջադարներից մեկը, արդեն ավելի քան 20 տարի Մարանիկ ընկերությունն առաջարկում է ծավալեղենի ավելի քան 40 և համեմունքների 80-ից ավելի տեսակներ, որոնցում արգա են ինչպես ավանդական համարվող, այնպես էլ եզակի և հազվագյուտ արդատրանքներ։ Շնորհիվ արդատրանքի բարձր որակի և որդեգրած աշխատանքային սկզբունքների, ընկերությունը ձեռք է բերել համազգային վստահություն և բարձր վարկանիշ։ Ոլորով և սմբուկով հյուս։ Խորոված սմբուկ 200 գրամ, ոլոր 200 գրամ, կարակ 100 գրամ, սև պղպեղ, աղ։ Ինչպես հայտարարեցի, այսօր միասին պատրաստելու ենք սմբուկով և ոլորով հյուս և գողքին պատրաստելու ենք ստեյք, որը համեմելու ենք չիմիչուրիի սոսով։ Առաջի հերթին եկեք սկսենք հյուսով, այնուհետև գանդրադառնանք չիմիչուրիի սոսին։ Եկեք սկսենք սմբուկը և ոլորը հարելով։ Այս փոքր գործողություն այստեղ անենք, ապա այս հյութով հանդերձ կդնենք հարիչի մեջ, և կհարենք։ Նախ սմբուկը պետք է հարենք, հետո կավելացնենք բոլորը։ Հյուսը այստեղ պատրաստելուց հետո կարակով պետք է լավ եփենք, կհամեմենք մարանիկի հարուստ համեմունքների դարագից կարմիր և սև բղբեղով ու կողքին կպատրաստենք ստեյքը։ Այստեղ մի քիչ ձետ կարող ենք ավելացնել և հարելու գործողությունն է հեշտ լինում այսպես և արդեն սմբուկը համեմած ենք լինում ձետով։ Հիմա ավելացնենք ոլորը, և նորից լավ հարենք։ Սա այստեղ թողնենք, վերցնենք մեր տապակը, կարակ, կարմիր բղբեղ ավելացնենք, մի քիչ կարակի հետ, և սև բղբեղ, կարակը հալելուց հետո այստեղ կավելացնենք այս հյուսը և արդեն պատրաստ կլինի արագ և շատ համեղ հյուս է այս հյուսը ու վիտամինների առումով բավականին հագեցած և սմբուկ կամեջը և ոլոր, ոլորը մի քիչ չի հարվել, բայց դա խնդիր չի, դա էլ նաև գաբահովի դիզայնը, մեկ-մեկ հյուսի մեջից կերևա, անշուշտ պիտի ավելացնենք աղ, և եթե դուք ծանգանակ կարող եք համեմել այլ համեմունքներով էլ, բայց քանի որ կողքը պատրաստելու ենք մի ստեյք, որը արդեն բավականին հագեցած թանցրուկ է ունենալու համերի առումով, այդ պատճառով այստեղ աղ, գարմիր բղբեղ և սև բղբեղը բավական է։
Չէլ սեպը խրեղ ավելացնեմ։ Եվ աղ։ Արդեն գրեթե մեր հյուսը պատրաստ է։ Ալա պետք է կարակը սմբուկի հետ խառնվի։ Մի հատ համտեսեմ աղի համար։ Այո։ Մի քիչ էլ աղ կարող եմ ավելացնել։ Ահա եւ վերջ։ Ուրեմն պետք է տեսնեք, որ սմբուկը բլբլտա, տագը նոր կարող եք անջատել։ Ահա, սիկ այսպես։ Ահա սրա մասին է խոսքը։ Երբ սա տեսնում ենք, արդեն կարող ենք տագը անջատել։ Կհանդիպենք մի փոքր անց։ Բոլորով եւ սմբուկով հյուս պատրաստման եղանակը։ Խորոված սմբուկը եւ բոլորը հարել, ավելացնել կարագը, համեմել սև պղպեղով եւ աղով, մատուցել ըստ ճաշակի։ Սիրով տեղեկացնում ենք, որ մեր գործընկերն է Թամարա ընկերությունը, որն ունի ավելի քան 30 տարվա պատմություն։ Թամարա ընկերությունը արդատրում եւ իր հավատարիմ սպառողին է ներկայացնում անարատ հունքից պատրաստված կաթնամթերքի, բաղբաղակի, անուշահամ հրուշագեղենի եւ սարեցված կիսաֆաբրիկատների 120-ից ավել ապրանքատեսակներ, որոնց համալրումը նոր տեսականիով միշտ շարունակվում է։ Թամարա ընկերության արդատրանքի եւ հաջողության գաղտնիքը իր նվիրված եւ պրոֆեսիոնալ անձնակազմն է։ Թամարա, վայելեք քերակույն հաճույք։ Չիմուչուրի սթեյք։ Սթեյք 250 գրամ, մաղադանոս 1/2 կապ, ցիտրոն 1 ճաշի գդալ, սխտոր 2 պճեղ, կարմիր սոխ 1 հատ, խոշոր կարմիր պղպեղ 1 ճաշի գդալ, շաքարավազ 1 թեյի գդալ, աղ, սպիտակ քացաղ 20 մլլիտր, ձիթապտղի յուղ 125 մլլիտր։ Հիմա միասին պետք է պատրաստենք չիմուչուրի սոսը։ Չիմուչուրիի համար մեզ պետք է եւ համեմ եւ մաղտանոս, երկուսը իրար հետ, այսպես մանր մանր պետք է կտրատենք։ Կարող եք եւ հարիչով անցկացնել, բայց երբ հարիչով ենք անցկացնում, ինքը մի քիչ ավելի ջրիկ է դառնում, ինձ այս պարակայում ջրիկ թանցուկ պետք չէ, որտեղ մեջը ավելացնեմ արդեն քացաղ և զեյթունի ձետ։ Այս բոլոր ինգրեդիենտները, այսինքն համեմը եւ մաղդանոսը, այսպես լավ մանրացնելուց հետո ավելացնելու ենք այստեղ սխտորը, ապա կարմիր սոխը եւ մի փաղաթի ճեվսկա, անշուշտ աղ սեբղբեղ ենք ավելացնելու, եւ ավելացնելու ենք ցիտրոն։ Այնուհետև քացախը ավելացնենք եւ գամած-գամած ավելացնելու ենք ձիթապտղի ձետը։ Չիմիչուրի սոսը, այս թանձրուկը ստեղծվել է Արգենտինայում, բայց շատ հայտնի է Ուրուգվայում, Բոլիվիայում, Նիկարագուայում, բոլոր այն երկիներում, որտեղ որ նաեւ շատ հայտնի է ստեյքը։ Ու ընդհանրապես այս թանձրուկը այնտեղ կիրառում են կարմիր մսի հետ։ Մենք էլ այսօր այդ պատճառով կպատրաստենք ստեյք եւ կգիրանենք ստեյքի վրա, բայց քանի որ արդեն աշխարհը փոխվում է եւ շատ-շատ հարցերում խոհանոցն էլ արդեն ավելի ջգուն է դառնում, եւ այս սոսը արդեն տեսնում ենք, որ նաեւ կիրառում են ծգի հետ, հավի հետ, ջերոցի մեջ, ինչ որ մսերը ծածկելու համար։ Առաջարկում եմ, որ դուք կարող եք նաև փորձել այդպես սպիտակ մսի հետ, այսինքն հավ կամ ձուկ այս պարակային։ Այսպես մանր, մանր, լավ, պիտի կտրտեք։ Դախտակի վրա էլ շարունակեմ, հետո կխառնենք, հետո սխտորը վերցնում ենք, այսպես մի հատ ճարտում ենք, այսպիսով ասում են, որ սխտորի համը շատ ավելի
լավ է դուրս գալիս եւ ավելի համեղ է լինում։ Իրոք մի անգամից արդեն բույրը հասավ քթիս։ Բավականին հաճելի հոտ ունի։ Սխտորը շատերը չեն օգտագործում, նամանավանդ ամրանը, բայց ինքը շատ օգտակար եւ շատ առողջարար սնունդ է։ Թեգուզ եւ այդ հոդից եք նեղվում, որ սխտորը ունի, կարող եք գուլ դալ, բայց փոքր չափով, որովհետեւ օրգանիզմում նախ բնական անտիբիոտիկ է ինքը, եւ ամրան եւ ցմրան մարդուս համար շատ կարեւոր սնունդ է, կարող եմ ասել սխտորը, բայց շատ-շատ հարցերում քաշում ենք եւ չենք օգտագործում։ Այդ պատճառով առաջարկում եմ, որ կարող եք գուլ դալ կամ կարող եք պատրաստել սխտորով ձետ ու ամեն օր մի քթալ այդ ձետից խմել։ Սխտորն էլ պատրաստ է։ Սխտորը խառնում ենք այստեղ եւ շարունակում ենք կտրել։ Այսպիսով եւ համեմը ու մաղտանոսը սխտորի հետ խառնվում է, սխտորի համը անցնում է նաև իրենց եւ ավելի մանր կդորները դառնում այսպես։ Հիմա անցանք սոխին։ Ավելի առաջ միշտ ասել եմ, սոխ կլբելուց կամ սոխ կդրադելուց պետք է շնչենք բերանով, այսինքն կրունկերը պետք է փակենք, ինչպես որ հարփուխ ենք դնում, այդ ժամանակ կարող եք խոսել այսպես եւ ռուգերը կփակվեն ու կշնչեք միայն բերանով։ Այդ դեպքում երբեք աչքերից ջուր չի գնում։ Հիմա ես փորձելու եմ, ընթացքում քանի որ խոսում եմ կարող է չի հաջողվի, բայց փորձելու եմ միայն շնչել բերանով։ Այս թանցուկի մեջ պետք է սոխն շատ մանր լինի, բայց ինչպես ասեցի, խուսափում եմ հարելուց, որովհետև չեմ ուզում այդ ջրալի մասան շատանա թանցուկի մեջ։ Այսպես մի քիչ մանրացնեմ, հապա փորձեմ դանակով մանր կտրատել։ Հիմա այստեղ սոխը եւ կանաչին խառնում ենք իրար եւ նորից կտրատում ենք։ Լցնում ենք մի հատ այսպես խորը ամանի մեջ։ Ու ավելացնելու ենք համեմունքները, այսինքն սեբղբեղ, մի քիչ աղ եւ ինչպես ասեցի, ցիտրոն, սեբղբեղ, ավելացնում ենք ցիտրոն կամ ձոտրին, մենք ձոտրին ենք ասում, արևմտյան հայերս Հայաստանում ձիտրոն ենք ասում։ Հիմա այստեղ ավելացնում ենք կացախը, և կամաց-կամաց ավելացնել ենք զեյթունի ձետ։ Ահ, երս հետունի ձետ։ Արդեն կարող ենք կդնել գրագին, թող տաբակը լավ տաքանա, մի քիչ զեյթունի ձետ կարող ենք անել, տաբակը լավ այսպես մի հատ ձեթենք, ձեթենք
Եվ սթեյքի միսը այս դեպքում օգտագործում ենք մեջքի ֆիլեն։ Ըստ ձեր ցանկության կարող եք որոշել միսը ոնց պետք է եփեք, կարող եք եփել միջին եփածությամբ, կարող եք եփել լավ միջին, կարող եք մի քիչ հում թողնել, արդեն դա ձեր հայեցողության եմ թողնում։ Ես սիրում եմ, որ քիչ եփի միսը, ընդամենը երկու կողմով ղևագաբում, մեջը մնում է վարդակուն եւ արդեն ինձ համար հաջելի է այդ միսը ուտել, բայց դուք արդեն ինքներդ պիտի որոշեք, թե ոնց եք սիրում միսը ճաշակել։ Այսպես դնենք, սենց դնենք, որ գիծերը լավ լինի։ Ստեյք պատրաստելիս միսը շատ շուրջ ենք տալիս տաբակի մեջ, թողնում ենք մի երեսը լավ եփի, այնուհետև շուր ենք տալիս մյուս երեսը, եւ ինչպես մի քիչ առաջ ասեցի, արդեն որոշում ենք մեր սիրած ոճով, եթե սիրում եք լավ եփած, ուրեմն պետք է մի երեսը թողնեք առնվազն 6-ից 8 րոպե, եթե սիրում եք քիչ եփած, մի երեսը թողնելու եք 2.5 րոպե, մյուս երեսն էլ 2.5 րոպե, արդեն ստեյքը ծեր ուզած ոճով պատրաստ կլինի, այսինքն քիչ եփած։ Եվ այս գծերը, որ այսպես տեսնում եք, եթե սիրում եք, որ գծերը ավելի արդահայտիչ լինեն, ընթացքում կարող եք մի քիչ այսպես սեղմել, բայց ստեյքը ընդհանրապես սեղմելով չեն պատրաստում, դա ընդամենը գծերը զմրցելու համար անում ենք, բայց միսը շատ չենք սեղմում, որպեսզի այդ իր ջրալի վիճակը մնա իր մեջ։ Ահա եւ վերջ, կհանդիպենք ձևավորելուց։ Չիմուչուրի սթեյք պատրաստման եղանակը։ Բոլոր բաղադրիչները շատ մանր կտրատել, ապա կամաց-կամաց ավելացնել ձիթապտղի յուղը եւ քացախը։ Տավարի փապկամիսը եփել, չիմուչուրիի թանձրուկով ծածկել։ Տավարի փապկամիսը երկու կողմից լավ տապակել, ապա մատուցել չիմուչուրիի թանձրուկով։ Մարանիկ ընկերությունն առաջարկում է հարմարավետ փաթեթավորման բարձրակարգ կակաո, որը յուրահատուկ համ և քույր կհաղորդի յուրաքանչյուր թխվածքի և ըմբելիքի։ Արդեն պատրաստենք, ես այս ընթացքում Թամարաֆուդ ընկերության ըմբելի յոգուրտով ընդմիջեցի էլ բկլիկով, այս ամառվա օրերին բավականին հաջելի է նաև սառը դարբերակը, անպայման փորձեք։ Հիմա եկեք ձևավորենք ափսեները, միայն այստեղ մի բան եմ մոռացել, անպայման ուզում եմ հիշացնել, չիմիչուրի սոսի մեջ մենք պետք է ավելացնենք անպայման շաքարավազ, այս փուլում կարող եմ ավելացնել, ոչ մի խնդիր չկա, եւ վերջ։ Մի հատ խառնեմ շաքարավազը, լավ հաճի։ Հիմա առաջ դնենք հյուսը, մի հատ ափսեի մեջ, ու ընդամենը կտալով տարածենք։ Վրան կարող ենք մի քիչ զեյթունի ձետ, կարմիր բղբեղ և սև բղբեղանել, շատ չեմ է զարդարում, որովհետև ստեյքի կողքին արդեն որպես խավար պատրաստեցինք, հիմա անցնենք ստեյքին։ Մեր ստեյքը վերցնում ենք այսպես, բոլոր կողմերով արդեն լավ եփեց, մենք մեր ափսեի մեջ տեղը, ու չիմիչուրի սոսով համեմում ենք անպայման մսի վրան, սենց լցնում ենք, ու այս հյութից էլ ափսեի մեջ։ Սա հյուսը, սա ստեյքը, պատրաստ ենք մատուցելու։
Aha vasik այսօր էլ այսպես երկու լավ փաղադրադոմսով եզրափակեցինք մեր այսօրվա հաղորդումը, միասին պատրաստեցինք սմբուկով եւ ոլորով հյուս ու գողքին պատրաստեցինք չիմիչուրիով ստեյք, համով եւ արագ պատրաստվող առողջարար սնունդը առողջ ապրելակերպի գրավականն է։ Ուրեմն առողջ եղեք, առողջ ծնվեք, բարյախորժակ կհանդիպենք։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։